Իշխանությունը ցանկանում է ընտրական օրենսգիրքը փոխել ու արտահերտ ընտրությունների գնալ լիարժեք համամասնական ցուցակներով, այսինքն առանց ռեյտինգային ընտրակարգի։ Փոփոխությունները պետք է ենթադրեն առաջին հերթին պարզեցում և որպեսզի ոչ կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար, ոչ նաև դերակատարների համար դա չներկայացնի բարդություն։ Ընտրական օրենսգրքի պահով որևէ պայմանավորվածություն ձեռք չի բերվել, բայց ենթադրվել է, որ գործող խաղի կանոններով ենք գնում առաջ, որովհետև այլ բան չի կարող լինել այս կարճ ժամանակահատվածում։ Լուսավոր Հայաստանն ընտրական օրենսգիրքն այսքան հապճեպ փոխելուն կտրականապես դեմ է։ Եթե դա տեղի ունենա, Գևոր Գորգիսյանի կարծիքով սպասվող արտահերտ ընտրությունների լեգիտիմությունն է կասկածի տակ դրվելու։ Ցանկացած քաղաքական ուժ անհաջողության դեպքում, ասում է, օրենսգրքի փոփոխությունն ու նոր ընտրակարգին պատրաստ չլինելն է պատճառ դարձնելու։ Չի կարելի հիմա գնալ ընտրակարգի փոփոխության եւ այլ կտրուկ փոփոխությունների, որը կարող է լեգիտիմությունը նվազեցնել սպասվող ընտրությունների։ Եթե դա նվազեցվեց, միանշանակ լինելու են ցնցումները ընտրություններից հետո։ Բայց չէ՞ որ նախորդ ընտրությունների ժամանակ Լուսավոր Հայաստանը դեմ է եղել ռեյտինգային ընտրակարգին։ Հիմա ինչու են դեմ դրա վերացմանը։ Եթե իշխանությունը տվյալ պահին ուզում է անցկացնել բաց թափանցիկ ընտրություններ, դա ցանկացած ընտրակարգով կարող է անել։ Եվ եթե մենք համեմատում ենք ռեյտինգայինը փակ համասնականի հետ, կներեք, բայց ռեյտինգային ավելի լավն է, որովհետև առնվազն մարզային ներկայություն ապահովելու է։ Լուսավոր Հայաստանն ընտրական օրենսգրքի փոփոխությանը դեմ է մի քանի պատճառով։ Նախասում են միայն կուսակցական, այն էլ փակ ցուցակների դեպքում Փաշինյանն է որոշելու միանձնյա, ով դառնա պատգամավոր, ով ոչ։ Եվ եթե ռեյտինգային ընտրակարգը չլինի նախ մարզային ներկայացվածությունը կնվազի, ապա ավելի քիչ թվով մարդիկ կմասնակցեն ընտրություններին, իսկ դա համոզված են միայն իշխանությանն է ձեռնտու։ Նրանք ուզում են, որպեսի մասնակցությունը լինի քիչ, որովհետև իրենց համախոհները գնալու են փրկեն հեղափոխությունը Փաշինյանին, չգիտեմ ինչ, նրանք անպայման մասնակցելու են ընտրության և քիչ մասնակցության դեպքում նրանք տանելու են ավելի շատ տոկոս։ Բարգավաճ Հայաստանի համար մեծ հաշվով տարբերություն չկա էլ, թե որ օրենսգրքով կմասնակցեն ընտրություններին։ Ցանկացած ընտրական օրենսգրքով ընտրություններին մասնակցելու հանգամանքը այսպես նախընտրել է այն առումով, որ մենք որպես կայացած քաղաքական ուժ որևէ խնդիր չենք տեսնում ցանկացած օրենսգրքով ընտրություններին մասնակցելու առումով։ Փաշինյանի հետ հանդիպմանը Ծառուկյանն Ստոնոյանի բացառապես ընտրությունները հունիսի 20-ին անցկացնելու վերաբերյալ է պայմանավորվածություն ձեռք բերել, իսկ ընտրակարգի եւ այլ հարցերի շուրջ չեն խոսելու, ոչինչ չեն համաձայնեցրել։ Հիմա իրենց համար ամենակարևորն այն է, որ ընտրությունները նախանշված ժամկետում կայանան։ Կարևորը այն է, որ ասենք օրինակ ընտրական օրենսգրքի փոփոխությունների կամ լրամշակումների այսպես պատրվակով հերթական անգամ ասենք օրինակ ընտրությունների օրը չտեղափոխվի։ Ցանկացած դեպքում մասնակցելու ենք ընտրություններին եւ հաղթելու ենք, առաջին հերթին սա ֆիքս ենք։ Ներեցեք, եթե իմ քայլը գնում է ընտրական օրենսգրքի փոփոխություն, սա նշանակում է, նա խախտում է ձեռքբերված պայմանավորվածությունը։ Այսօր բուրը քննարկումներ են ընթանում իր խմբակցությունում եւ ոչինչ բացառել չեմ կարող։ Ի վերջո, գործող թե նոր ընտրական օրենսգրքով են ընտրությունները կայանալու, հաստատ դրանք հունիսի 20-ին կանցկացվեն։ Այս եւ այլ հարցերին իմ քայլը խմբակցության ղեկավարը հստակ պատասխան չտվեց։ Դեռ քննարկում են, կորոշեն ու կհայտարարեն առաջիկայում։ Բարգավաճ Հայաստանի ընտրական ցուցակը Գագիկ Ծառուկյանն է գլխավորելու։ Իսկ իմ քայլը ում առաջնորդությամբ է գնալու ընտրությունների։ Ես կարծում եմ ցուցակը գլխավորելու հետ կապված ակնհայտ է, այսինքն Նիկոլ Փաշինյանը։ Հայկ Սահակյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։